Հոգնաբանություն, ի՞նչ եք կարծում նման նախաձեռնությունները կկարողանան կանխել որոշումները, որոնք իջեցվում են վերևից։ Ստորագրավակ նկատում եմ։ Ավաղ կարծում եմ ոչ, այսպես հուսալով, որ այո, ես չեմ հիշում մի դեպք, երբ ստորագրավակը այսպես փոփոխություն է մտցրել, բայց ամեն դեպքում սա քայլ է, առաջին քայլ է, որը չգործողությունների հերթականության սկիզբ կարող է լինել, այդպես, դեպի ստորագրավակը չօգնի, միշտ կան ավելի կտրուկ գործողությունների։ Հարասարակ, ինչպես եք վերաբերում ակադեմիական քաղաքես նախագծին, որը մի քանի տարի է փորձում են ներդնել հասարակության մեջ, համոզել, որ դա շատ լավ գաղափար է։ Իրականում լայն իմաստով ակադեմիական քաղաքը լավ գաղափար է, ես զուտ իմ տեսածը, որ սովորում եմ մի քանի տարի Փարիզում, այնտեղ կա տես, մա Cité Université կոչվում է, որ ուսանողները հավաքվում են եւ այլն, բայց դրա ռազմավարությունը, քայլերի հերթականությունը, մշակումը, տեխնիկական եւ տրամաբանական հարցերը շատ բացեր կան, էլի, այսինքն շփթփ հապճեպ անելու բաներ չեն, կարծում եմ Մհեր Նավոյանը հրաշալի արտահայտվեց դրա մասին վերջին ժողովի ժամանակ։ Ես ճիշտ ասած Մհեր Նավոյանի բոլոր հարցազրույցները, դասախոսությունները ինչ որ YouTube-ում հասանելի է, այդպես այն ասել անգիր գիտեմ, ես ուղղակի տեսել եմ ինչ որ Facebook-ում կար, իհարկե տպավորիչ էր այն միտքը, որ վերջին անգամ համալսարան փակվել է Հայաստանում 15-րդ դարում եւ ահա 6-7 դար անց կանգնած ենք նույն կոտրված տաշտակի առջև։ Պատճառները, շատ խորքային են ըստիս, երևի մի հատ պետք է ազգովի վերջնական հասկանանք մշակույթի իրական կարևորությունը, տեղն ու դերը մեր կյանքում, մեր ինքնության, պետության պահպանման հարցում։ Այդպես ու խորքային, որ ասեմ, թե չէ, այդպես մակերեսային պատճառները Facebook-ով մտնեք, սա կտեսնեք։